դեպի այս հատված, փողոցից դեպի կառավարության դիմացը։ Մեր այրենակիցներից բոլորը շրջափակել են կառավարության մուտքերը ու ելքերը, մի մասն էլ ոստիկանությունն է արել։ Այլ կերպ ասած, ոստիկանությունը ևս մասնակցում է ակցիային։ Ժողովուրդ ջան, առաջարկում եմ մեր բռունցքները բարձրացնենք, գանք առաջ, սա պայքարա, որտեղ հոգնել չկա, ժողովուրդ ջան, առանց Նիկոլ Հայաստը, Նիկոլ Հայաստը, առանց Նիկոլ Արգելի այրենակիցներ,